Բեյրութի հայ համայնքի մի քանի կենտրոններում կամավոր դոնորագրում է իրականացվել։ Սա ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստր բարեգործական հիմնադրամի երկրորդ այցելությունն է Լիբանան։ Հիմնադրամը Լիբանանի օգնության խաչի հետ համատեղ կամավոր դոնորագրում էր իրականացրել նաև 2002-ին։ Այն ժամանակ գրանցվել էր ավելի քան 400 դոնոր։ Այս տարի երրորդյա դոնորագրման ընթացքում 200-ից ավելի երիտասարդ է ցանկություն հայտնել այս համահայկական ծրագրի մասը դառնալ։ Հիմնադրամի աշխատակիցները այցելել են Այանջար հայկական գյուղը։ Գործադիր տնօրեն Սևակավակյանը կարևորել է հայապահպան և ազգանպաստ այս ծրագիրը, իսկ Լիբանանի օգնության խաչի ատենապետուհի Թալին Քուլբաշյանն էլ կոչ է արել օգնել փրկել քաղցկեղով տարապող հայ հիվանդներին։ Դոնորագրման արդյունքում ռեեստերի 22,000-ից ավելի դոնորների շարքերը համալրել է 262 կամավոր։ Առաջի դոնորների շարքը օգնության դա հարազատներն են, քույրը և պարները, բայց վիճակագրությունը ցույց է տալիս, որ ընդամենը 4 օկեանոց ընտանիքում 25% դեպքերում է, որ համանքում է տեղի ունենում։ Մնացած դեպքերում համանքում չի լինում 75% դեպքերում։ Հայկական ընտանիքներում մեր օրերում քիչ է պատահում, որ 4 երեխա լինեն, այսինքն հավանականությունը համընկնելու ավելի քչանում է։ Դրա համար ստեղծվում են ոչ ազգակից դոնորների ռեեստրներ, որոնցից մեկը հայկական ազգային ռեեստրն է։